Ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր Սամվել Ալեքսանյանին պատկանող Երևան Սիթի սուպերմարկետների ցանցում հաճախորդների անձնագրերը վերցնելով տրամադրում են 200,000 դրամ, որով նրանք կարող են ամանորյա գնումներ կատարել նույն սուպերմարկետից։ Գումարը մարելուց հետո նոր միայն քաղաքացիները կարող են հետ ստանալ իրենց անձը հաստատող փաստաթուղթը։ Միջդեռ փաստաբանները նկատում են, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը հստակ սահմանում է, որ ուրիշի անձնագիրը գրավ վերցնելը վարչական իրավախախտում է և օրենսդրորեն պատժելի արարք է համարվում։ Ուրիշի անձնագիրը կամ նույնականացման քարտը գրավ վերցնելը վարչական իրավախախտումն է համարվում և պատժվում է տուգանքով սամբավազ նվազագույն աշխատավարձի 20-ապատիկի չափով։ Այսինքն, եթե ձեր իսկ կողմից վկայողջված կազմակերպությունը կամ այլ ֆիզիկական անձ գրավ են ընդունել անձնագիրը նրա դիմաց, որ վճար գումարը վճարվել, դա համարվում է Հայաստանի Հանրապետության օրենսդրության պատժելի արարք։ Նու սանկցիան էական չի տվել դեպքում։ Տվել և դրա դեպքում արձական քողով պետք է ոստիկանությունը կարող է բողոք ներկայացնել, կարող է ոստիկանությունը հիմք ընդունել ձեր կողմից արձանագրված այդ փաստերը, եթե լրատվամիջոցը այդ փաստերը արձանագրում է և ասում է, որ նման փաստական հանգամանքներ կան, արդեն ոստիկանությունը ի պաշտոն է պարտավորը համապատասխան բաժինը զբաղվել այդ գործով, նախապատրաստել նյութեր, և եթե պարզվի, որ կա վարչական զանցակ, վարչական պատասխանություն ենթարկել, եթե այնուհետև դա որպես արհեստ կամ պարբերաբար է տեղ ունեցել և որոշակի իր մեջ բանկային գործառույթներ պետք է կրի, արդեն քրեորեն պաշտելի արարքը վերացվում և համապատասխան քնչական մարմինները պետք է նախապատրաստեն նյութեր, հաղորդեն քրեական գործ, մեղադրանք առաջնային, եթե իհարկե այդ փաստերը կհաստատվի և եթե իհարկե իրականության այդ փաստերը, որ դու քնչացրիք, համապատասխանում են։ Եվ թույլատրելիությունը նաև կասեք, որ դեպքում այն, որ մարմինները կարող են անձնի անձնագիրը վերցնել։ Չէ, անձնի անձնագիրը գրավի դիմարդ վերցնել որևէ մարմին չի կարող։ Փաստաբանի խոսքով ոստիկանությունը պարտավոր է ընթացք տալ նման դեպքերին։ Անձնագիրը կարող է վերցնել միայն կառավարության որոշման սահմանված կարգով, դա այն կարգն է, երբ որ անձի նկատմամբ հարուցվել է քրեական գործ կամ անձը հանդիսանում է կասկածյալ կամ մեղադրյալ, ինչու քրեական գործի հարուցումը նույնպես ներառում է, որտեվ ըստ եվրոպական կոնվենցիայի որոշ դեպքերում, եթե անձի նկատմամբ արդեն իսկ հարուցվում է քրեական գործ, եվրոպական կոնվենցիայի համաձայն ինքը արդեն կասկածյալի կարգավիճակ է ձեռբերում, բայց փաստացի կառավարության որոշումը սահմանված է երկու կարգավիճակ, կասկածյալի և մեղադրյալի, որոնց նկատմամբ ընտրվել է խափանմիջոց ստորագրություն շեռանալու մասին կամ իր նկատմամբ ընտրվել է խափանմիջոցներ կալանք։ Այդ երկու դեպքում էլ տվյալ սուբյեկտներից կարելի է վերցնել անձնագիրը և պահել, որի վերաբերյալ կազմը համապատասխան դատավարական արձանագրություն։ Բաղդասյանի խոսքով անձի անձնագիրը գրավի դիմաց որևէ մարմին կամ անձ չի կարող վերցնել, այս դեպքում բացառություններ չկան։ Ուշագրավ է, սակայն, որ շատ դեպքերում անկախ օրենսդրական արգելքից քաղաքացիներն իրենք են գնում այդ քայլին և գրավադրում են իրենց անձնագիրը հանուն ամանորյա ճող սեղանի, սակայն տեսախցիկների առաջ այսօր դատ ապարտում էին այդ արարքը։ Это каждый год одно и то же, идиотизм полный. Кошмар какой-то. Դուք երբևէ կգրավադրեիք ձեր անձնագիրը 200,000 դրամի դիմաց, որ նոր տարվա գնումներ անեք։ Издеваетесь. Смешно просто. Ապառիկով որևէ բան չեմ ուզում գնել և ընդհանրապես ապառիկով ապրելը ամենանողկալի բանն է։ Մարդը պետք է այնքան աշխատավարձ ունենա, որ կարողանա կարգին ապրել, կարգին վայելել այդ նոր տարվա ուրախությունը։ Ես կարծում եմ չարժի։ Ես նոր խոսում եմ իմ գյուղի, մեկը զանգել էր ծանոթներից, գյուղացիները վերցնում են վարկ, ամեն ինչ, պարտ, մենակ դա նոր տարան, ինչ թվում անիմաստ է։ Աբսուրդ է, չեմ հասկանում դա։ Ես այդ հոգեբանությունը չեմ հասկանում, անկեղծ ասած։ Նշենք, որ Երևան Սիթիում բացի անձնագրի գրավի դիմաց գումար տրամադրելը սուպերմարկետում Ինեկոբանկի հետ համատեղ տրամադրվում են նաև վարկային քարտեր՝ տարեկան 24% տոկոսադրույքով։ Վարկային այդ քարտերով գնումներ կարելի է կատարել միայն գործարարին պատկանող սուպերմարկետների ցանցից։ Սոնա Հարությունյան, Մարաթովանիսյան, Առաջին լրատվական։